Եղարքունիքում ադրբեջանական զինծառայողների գցած հրդեհներն այրում են ոչ միայն արոտավայրերն ու խոթարքերը, այլ նաև խոտը, որ մարդիկ չարչարանքով հնձել, պաշարել են ձմեռվա համար։ Այս մասին գրառում է կատարել Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը։ Սահմանամերձ գյուղերի բնակիչներից ստացած ահազանգերը նաև այն մասին են, որ հրդեհների օջախները մարելուց հետո ադրբեջանական զինծառայողները նորից են դիտավորյալ հրդեհումներ իրականացնում, և դա անում են հրավառ նյութերով։ Ամառվա վերջին օրն էլ Գեղարքունիքի մարզի Կութ ու Սոտ գյուղերից տարբեր ժամերին ահազանգեր են ստացվել, որ այդ գյուղերի ուղղությամբ դեռևս օգոստոսի 29-ին ադրբեջանական զինծառայողների գցած հրդեհներն ավելի են ընդարձակվել և արդեն տարածվում են դեպի գյուղերը։ Կան շատ վայրեր, որոնց մոտենալ հնարավոր չէ, քանի որ ադրբեջանական նշանառության ներքո են, իսկ մոտենալու դեպքում ադրբեջանցիները արձակում են կրակոցներ։ Կուտ գյուղի բնակիչներից մեկն ահազանգել է, որ ունի 4-5 հեկտար խոթարք և հավաքել է մոտավորապես 500 հակ խոտ։ Հրդեհը ժամը 17-ի սահմաններում իր խոտի հակերից հեռու է եղել ընդամենը 4-5 մետրով։ Օմբուդսմենն էլ արձանագրում է, որ հրդեհների մարման աշխատանքներ են իրականացնում փրկարար ծառայողները, նրանց աջակցում են բնակիչները, բայց համապատասխան տեխնիկա հնարավոր չէ օգտագործել ամենուր, քանի որ հրդեհը տարածված է տեխնիկայի համար դժվար հասանելի բարձրադիր վայրերում, իսկ եղանակային պայմանների պատճառով հրդեհներն ավելի են տարածվում։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ օրվա ընթացքում հաջողվել է մարել միայն սոտքի ուղղությամբ հրդեհը։ Ադրբեջանցի զինծառայողների այս արարքների հետևանքով ոչնչացվում են գյուղերի բնակիչներին պատկանող արոտավայրերն ու խոթարքերը, մարդիկ զրկվում են ապրուստի աղբյուրից, ինչն իր հերթին նպաստելու է մարդկանց սոցիալական խնդիրների ավելացմանը։ Արման Թաթոյանը ընդգծում է, հաշվի առնելով նաև, որ ադրբեջանական զինված ուժերը ներխուժել ու տեղակայված են գյուղերի անմիջական հարևանությամբ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում, ապա հրդեհներն իրական վտանգ են ներկայացնում նաև գյուղերի քաղաքացիական բնակչության կյանքին, նրանց ամբողջ սեփականության համար։ Ադրբեջանական զինված ուժերի արակների փաստերի հիման վրա Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի ստուգումները վկայում են, որ այդ ուղղությունները դառնում են ավելի ու ավելի վտանգավոր քաղաքացիական բնակիչների համար, ունեն մարդկանց վնաս պատճառելու ուղղակի դիտավորություն, դարձել են թիրախային, իսկ իրավունքների խախտումները կրում են զանգվածային բնույթ։ Զարուհի Սահակյան, Երկիրն Այսօր։